քաղաքական անբարոյականությունը այս սկո օրով փոխանակ մեր կողքին կանգնեն որպես դաշնակից մեր վիշտեկիսեն բողոքի նոտայով են հանդես գալիս Լիովա Եղիազարյան Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունը բողոքի նոտա է հղել ՀՀ արտաքին գործերի նախարարությանը Սուրմալուի դեպքերի հետ կապված որտեղ մասնավորապես նշվում է վրթովված են տեղական տեղեկատվական դաշտում շրջանառվող ցինիկ նյութերից որոնցում հայհոյական եւ կեղծ մեղադրանքներ են հնչում ռուսական կառույցների հասցեին այս տարվա օգոստոսի 14-ին Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում տեղի ունեցած ողբերգության հետ առնչություն ունենալու վերաբերյալ։ Մենք սա դիտարկում ենք որպես ուղակի սադրանք քաղաքական ուժերի կողմից, որոնք կանգնած են նմանակներների հետևում այս ամենի նպատակն է խաթարել ռուս-հայկական դաշնակցային հարաբերությունները։ Հայաստանի իշխանություններից ակնկալում ենք քայլեր ուղղված նման անբարիացակամ դրսևորումները ճնշելու ներառյալ անհրաժեշտ հանրային մեկնաբանությունները։ Այս առնչությամբ առավոտ կետեմի հետ զրույցում հանրապետություն կուսակցության քաղխորհրդի անդամ Լիովա Եղիազարյանը ՌԴ-ի բողոքի նոտայի վերաբերյալ իր զարմանքը արտահայտեց։ Ինձ համար անհասկանալի էր նախ դիվանագիտության մեջ չլսված եւ չտեսնված բանը, որ մի այլ երկրի ներքին գործերին միջամտելուց առաջ, երբ մարդիկ իրենց կարծիքն են հայտնում, ինքը հորդորում է Հայաստանի իշխանություններին, որպեսի ազատ կարծիքը ճնշման ենթարկի։ Դրա մասին ՀՀ քաղաքացիները իրենց երկրում հաջողությամբ կարող են խոսել, դա միջազգայնորեն ընդունված մարդու իրավունքներից մեկն է։ Ես ՌԴ-ի քայլը որակում եմ գող սիրտը դող։ Իսկ ինչի պիտի չկասկածի հայ ժողովուրդը, երբ մենք տեսել ենք այդ դավադրությունները, որոնք կազմակերպվում են Ռուսաստանի կողմից խաղաղապահների հետ կապված վերջին դեպքերը, փարուխի դեպքերը Սյունիքում լարվածություն ստեղծելը, Ադրբեջանին զենք մատակարարելը, իր դաշնակցային հարաբերությունները ոտնահարելը։ Դա մեզ իրավունք է տալիս կասկածելու, որ Հայաստանում տեղի է ունեցել դավադրություն ներքին և արտաքին ուժերի կողմից կոնկրետ որ Սուրմալուի դեպքերի հետ կապված ՌԴ-ին մարտիկ մեղադրեն, Եղիազարյանն ասաց, որ նման մեկնաբանությունների գրեթե չի հանդիպել։ Անձամբ ես գրել եմ, որ կասկածում եմ եւ դրա հիմքերն ունեմ կասկածելու, ասեմ ինչու։ Ես այն հազվագյուտ մարդկանցից մեկն եմ, որ շատ լավ տիրապետում եմ հոկտեմբերի 27-ի գործի մանրամասներին։ 2005 թվականի ՌԴ հատուկ ծառայությունների նախկին գեներալ Լիտվինենկոն հայտարարել էր, որ հոկտեմբերի 27-ը կազմակերպել են ՌԴ հատուկ ծառայությունները, ինչի պիտի չկասկածեմ, որ հարցին ՌԴ-ի շահագրգռվածությունը որն է, ինչ նպատակ ունի, Սուրմալուն պայթեցնելով նա պատասխանեց. Հայաստանում իրադրությունը ապակայունացնելու։ Քին արտագարտ Պարտադիր ամեն ինչ պիտի ու միայն այդ գյուղերում չէ։ Հայաստանում շատ կան նմանատիպ գյուղեր, ընդհանրապես սահմանային գյուղերին պետք է մենք կրկնակի, երրակի, հնգակի ուշադրություն դարձնենք նրանց հարմարավետության մասով, որպեսզի այդ մարդիկ անիմաստ չհամարեն իրենց այդտեղ մնա, իրենք էլ տեղն էլ գիտեն, ասենք օրինակի Երևանի տեղն էլ գիտեն, Կապանի տեղն էլ գիտեն, տողն են, կգան այնտեղ, կաշխատեն այնտեղ, կապրեն։ Ինչ են մնում այդտեղ, չէ՞։ Պետք է անընդհատ հետաքրքրությունը պահպանել, որպեսզի այդ մարդիկ ներքին արտագաղթի չենթարկվեն ու Թուրքիի համար ոտքի տեղ չբացվի։ Դա մեր զինվորների ու մեր կամավորների թիկունքն է հանդիսանում, այդ բնակչությունը, ով ապրում է այդտեղ։ Այնպես որ հույս ունենամ, որ համայնքի ղեկավար կլինի, մարզպետ կլինի, այս հարցը կկարգավորեն կամ գոնե առաջիկայում արձակուրդների եւ ավարտիկը դիմեն կառավարության, կասեն ինչ խնդիր կա, կտեղեկացնեն այդ խնդրին։ Ես ինքս պատրաստ եմ, եթե կառավարությունից կցանկանան մանրամասներ դետալային, ես եթերով շատ դետալներ կա, բնականաբար չեմ բարձրաձայնի, բայց պատրաստ եմ տեղեկացնել կոնկրետ ինչերի մասին է խոսքը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այնպես որ այս մասով այդ բնակիչների խնդիրները պետք է հավասարացվեն գրեթե զրոյի, եթե ոչ հենց ամբողջական զրո։ Սա ինչ վերաբերվում է այդ մասով, հիմա պարոն Ղուկասյանի հետ աշխատանքային օրերին կկապվեմ, ավելի մանրամասն կզրուցենք, հույս ունենանք կառավարությանը կզեկուցվի սրա մասին, ու ոչ թե խնդրի մասին, այլ նաև դրա լուծման կարևորության մասին, որովհետև միշտ չի, որ մարդը նստած կարա իմանա, թե շիկա հողը կամ ճակատենը կամ ներքին հանդը կամ ծավը ինչ գյուղեր են, ինչի մասին է խոսքը, պետքա ճիշտ ներկայացվի այդ ամեն ինչը։ Սա ինչ վերաբերվում է այդ մասով, մեր տղերքի կողմից էլի եմ ասում, ջերմ ողջույններ, շնորհակալություններ սիգարետների համար եւ ոչ միայն սիգարետների, առավել հետագայում ասեմ, որ դա շատ երկար չի բավարարելու, այսինքն այսպես թե այնպես առաջիկայում էլի հայտարարություն կլինի, էլի հարկավորություն կլինի իրար գլխի հավաքենք, բայց այս հավաքվելու է սիգարետների մասով կոնկրետ, ես մի հատ էլ առանձին եթեր պարտադիր եմ ունենալու, ուղղակի այսօր ճանապարհի վրա ենք դեռ, չեմ ուզում ոչ ես նյարդայնանամ, ոչ ձեզ նյարդայնացնեմ, դա առանձին եմ ուզում խոսեմ սրա մասին, էլի, չեմ ուզում հիմա կենտրոնանամ դրա վրա,
մի խոսքով, այս պահին չէ, բայց կխոսենք անպայման, որովհետև այդ վիճակը չպիտի լինի, ու չպիտի լինի հենց ոչ թե կապանցի ժողովրդի հանրության մասով, չէ, այդ մարդիկ այնպես բանով ախր այնպես կապանում են ապրում կամ մոտակա գյուղերում, իր ամեն մեկի տնից էլ այնտեղ կան էլ պոստավիկներ, էլ ծառայողներ եւ այլն եւ այլն, այստեղ կան այլ մարդիկ, ովքեր որ պարտավոր են ուշադրության կենտրոնում պահեն ու իրաց օրվա կամ ամսվա հասույթը կիսվեն նման մարդկանց հետ, սա դեռ ես խոսում չէ, այսինքն կիսվել կոպիտ բառը օգտագործում, բաժին հանել, լավ թող այսպես լինի, սա մի կողմ, հիմա իջնենք մեղրի, եկանք մեղրի, շրջեցինք ինչքան որ ժամանակը թույլ տվեց, ծանոթացանք տրամադրությունների հետ, ասեմ որ այն աղմուկը ինչ որ բարձրացել է շատ խանգարում է, որովհետև մեղրեցիներն էլ էլի հասարակ ժողովուրդը այնքան էլ լավ չի հասկանում այդ քաղաքական նյուանսները, քաղաքական կոչվող նյուանսները, ու իրաց մեջ էլ հնարավոր է հետագայում խուճ ապանգնի եւ այլն, ես ուզում եմ հասկանամ թե ինչի է այսքան այլ կերպ մեկնաբանվում ու ինչի ոչ մի կերպ չեն ներկայացնում իր գոնե մոտավոր ուրվագիծը, որպեսզի քաղաքացիները իրանց առօրյայում անընդհատ այդ մտքերով զբաղված չլինեն, ասեմ որ ես մեղրից ինձ ուղեկցեցին հենց ճիշտ է ագարակի կողմ չգնացի, գնացի դեպի Շիվանի ձոր, դեպի Նռնաձորի ուղությամբ եւ այլն, այո այնտեղ երկու հատ post ոնց որ թե, բայց մի հատը հատկապես կար ավելացրած, բայց այսպես է, տեսեք ժողովուրդ ջան, ուրեմն նախ պատերազմից հետո որոշակիորեն նկարագրեցին այդպես, որոշակիորեն հա խստացվել է, ես դա համարում եմ նորմալ, չնայած նաև հասկանում եմ քաղաքական վտանգները, բայց դա դեռ մի կողմ, որ խստացել է դա կա, մա առավել եւս որ իսկապես որոշակի փորձեր արվում են, խոսքս չգիտեմ ռազմական գործողությունների մասին չէ, հենց կոնկրետ նարկոտիկների եւ այլն, ուրեմն այդ սահմանագծով սենց այն փշալարերի կողքով գնացել եմ, այն մյուս երկու պոստերը վաղուց եղել են, ես ասում եմ այն պոստերը, որոնք որ անցել եմ մինչև Շիվանից գնալուց, եթե անկեղծ լինեմ, շլանգբաումը բաց էր, բացել են, անցել եմ, բայց անձնագիր չեն ստուգել, երևի ճանաչելով, չգիտեմ, բայց ինչքան էլ ճանաչեն, ամեն դեպքում իրանք ունեն գործ անելու, չէ, իրանց խստությունը կցուցաբերեն, այն մի հատ նոր դրած պոստը ընդհանրապես շլանգ բավոն բաց էր, հետ գալուց մի տեղը մոտեցան հավեսոր ջեր, մեր հայ էլի հայերն են, մեր հիմնականում հայերն են, այդ նույնը ճիշտ է, ինքը ռուսական բաներն են զաստանում, բայց հայերն են էլի կանգնած այդ մեր ջայլն են տղերքը, հիմա նո այն մի տեղը, մենակ այդ մի տեղը անձնագիրը խնդրեցին, ցուցադրեցին, այնտեղ ինչ որ բան ստուգեցին ու ճանապարհեցին, այսքան բան, այն չգիտեմ ինչ է, ինչ որ ներկայացվում էր, եթե անկեղծ լինեմ այդպես չի, բայց post ավելացվել է, հետո ես ամեն դեպքում խոսեցի քաղաքացիների հետ, ասի դե ճշտ եմ էլի ընդհանուր առմամբ, ինչ ասացին, որ հա որոշակիորեն պատերազմ